Աշխարում միշտ բաց են եղել դռները սկրնկի վրա։ Ելնողին չեմ ասել արի, մտնողին չեմ ասել գնա։ Իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը պաշխել եմ ձրի, և հացի պատառը վերջին, և վերջին կաթիլը ջրի։ Պաշխել եմ եղացի չափով, չեմ ցրել, պաշխել եմ մարդիկ, երբեմն բուրբուր եմ պաշխել, երբեմն հատիկ առ հատիկ։ Պաշխել եմ կրակ ու կորով, ժպիտներ, ուժ ու ժամանակ, թե մեկից մի բան եմ խնայել, իմ ցավն եմ խնայել մենակ։ Պաշխել եմ ինչ որ աշխարում տրվում է միայն մեկ անգամ, ու որքան առատ եմ պաշխել, դժգոհ եք եղել դուք այդքան։ Ասել եք, խոսել, բողոքել, և անգամ նախանձել, որ կամ, կոչել եք դժկամ ու դժնի, ժլատ եք կոչել ինձ անգամ, արել եք և բախտ, և բաղձանք, և կյանքս ծվեն առ ծվեն, և ինձնից առածի տեղակ, հոգսեր ու ցավեր եք տվել։ Որքան էլ ինձնից հեռացել, դուք ինձ միշտ եղել եք մոտիկ, մարդիկ, ինչ շատ եք չարչարել, բայց էլի դուք լավն եք մարդիկ, բայց էլի դուք լավն եք մարդիկ, ասում եմ որերորդ անգամ, առանց ձեզ ոչ միայն ապրել, ես մեռնել չեմ կարող անգամ։